Առաջին անգամ սահմանադրական բարեփոխումների նախագծի մասին հայտարարություն արվեց 2013 թվականի սեպտեմբերի 4-ին։ Սակայն հայտարարության մեջ որևէ կերպ ընդգրկված չէր հանրությունը, ասում է Սեյրան Մարտիրոսյանը եւ հավելում, որ հիշյալ բարեփոխումները չեն բխում հանրային շահերից։ Համապարտակ սահմանադրական բարեփոխումներ կարելի է իրականացնել միայն հասարակության մեջ լայն կոնսենսուսի հիման վրա։ Իսկ հասարակությունը այդօր առաջին անգամ Սերժ Սարգսյանից իմացավ, որ մենք ուզում ենք մեր սահմանադրությունը փոխել։ Հանրային քաղաքականության վերլուծության եւ երկխոսության ինստիտուտի փորձագետ Հովանես Գալստյանն էլ մտահոգ է նախագծում ընդգրկված մի քանի կետերով։ Նախ նա վտանգավոր է համարում ընտրական հոդվածին վերաբերող կետերը։ Մի կողմից Վերետիկի հանձնաժողովը մտահոգություն հայտնեց, որ ընտրական համակարգը պիտի դուրս հանվի սահմանադրությունից եւ կարգավորվի ինտերնացիոնալ լեզվով։ Դա մի կողմից օբյեկտիվ դիտարկում է, բայց մեր պարագայում բավականին վտանգավոր, որովհետև դա ռիսկային է, որովհետև ստորեն հանրակրից հետո հանրական ուղեցույցը կարող է կարգավորվել այնպես, որի մասին հանրակրի գնացող ուտրողը պատկերացում է կարող։ Լավ է, որ ներկայիս իշխանությունները ձգտում են երկիրը դարձնել խորհրդարանական պետություն, սակայն դա ժամանակավրեպ է, այսպես է կարծում քաղաքագետ Գագիկ Համբարյանը։ Ըստ նրա, ներկապահին երկրի արտաքին ռիսկերն այնքան շատ են, որ անհրաժեշտություն չկա ժողովրդի ուշադրությունը շեղել ու սևեռել ոչ այնքան կարևոր խնդրի վրա։ Այս խնդիրները ունենալով երկիրը դարձնել պարլամենտական հանրապետություն, ես գտնում եմ ժամանակավրեպ է։ Նախ ամենաառաջինը, դուք շատ լավ գիտեք, որ Հայաստանում մեծ մասամբ պարլամենտական ընտրությունները իրենց մեջ պարունակում են մեծ կոռուպցիոն ռիսկեր։ Ես բացարձակ նորություն չեմ ասի, որ պարլամենտական ընտրությունների ժամանակ բացեի բաց կուսակցությունների համար բաժանում էին 5000 դրամ։ Այսինքն մենք 5000 դրամով նորից պետք է ընտրենք խորհրդարանական համակարգը ամենևին էլ ժողովրդավարության ամենաբարձրագույն դրսևորումը չէ։ Որքան էլ սահմանադրական բարեփոխումները կատարյալ համարվեն, այնուամենայնիվ հանրակրվեից առաջ հանրությունը պետք է իրազեկ ու տեղեկացված լինի։ Բանախոսները գտնում են, որ այս հարցում բաց թողումը ևս առկա է։ Խնդրի առնչությամբ հանրային լսումների եւ քննարկումների պակաս կա։ Գյումրիում ընդհանրապես որևէ բան դրա մասին չկա, որտեղ նախ Գյումրիում չկա քաղաքական կյանք։ Գյումրիում համարյա թե ոչ մի կուսակցություն ամենօրյա քաղաքական աշխատանք չի տա։ Կիսանախագահականից անցում խորհրդարանական մոդելի խորհրդարանական ընտրություններն էլ երկու փուլով անցկացնելու հնարավորություն։ Մեջտեղից դուրս կգա մեծամասնական ընտրակարգը եւ ժողովուրդն իր ընտրյալ ազգային ժողովում ունենալու փոխարեն արդեն կանցնի 100% համամասնական ընտրության։ Կուսակցություններն էլ իրենց հերթին մտածելու առիթ կունենան։ Երես փոխանների թիվը կնվազի 131-ից հասնելով 101-ի։ Ծիծաղելի ընդհանրապես թվերի մասով այս սահմանադրությունը քննություն չի բռնում, ինչպես եւ նախորդը։ Ճիշտ է, ինչ է կայուն մեծամասնությունը, երբ է դա ձևավորվելու, ինչու հենց 101, Հայաստանի բնակչության հետ տեսա համեմատած այդ 101 անհրաժեշտությունը, թե Հայաստանը այդքան էլ պատգամավորի կարիք չունի։ Ինձ համար ուղղակիորեն զավեշտալի է այդ երկ, ուրեմն, երկու փուլով այդ ընտրությունը։ Բաց թողումներով ու առավելություններով հանդերձ, այնուամենայնիվ, սահմանադրական փոփոխությունների նախագիծը պատրաստ է, սակայն բանախոսները լիահույս են, որ հանրությանը հնարավորություն կընձեռվի որոշել, պետք է իրեն սահմանադրության փոփոխություն, թե ոչ։ Ալա Բաղդասարյան, Խանհովանիսյան, այսօր։